Ուրեմն երկու կացավը բռնի առաջացում կողմնի։ Արիացեն հարարատուն ֆինանսական կողմնի։ Բաղնացածների առանցում կողմնի։ Եվ այլերը օրոցկայինը երկեն խորհրդություն կողմնի։ Փարքերում այլերը։ Հա Այսօր շատ կարևոր օր է այս ժողովրդի համար, որովհետև լրանում է Հայաստանի 3-րդ հանրապետության հռչակման, այսինքն անկախության վերականգնման 29-րդ տարեդարձը։ Եվ այս տոնը մի առանձնահատուկ կարևորություն է ձեռք բերում անձամբ ինձ համար, նաև այն պատճառով, որ այս տոնի առիթով ես խոսում եմ մեր հեթանոսական վեհ տաճարի, միակ տաճարի, որ մնաց քրիստոնեության դդումից հետո շուքի, սրբազան շուքի ներքո։ Առհասարակ այն ժողովուրդը, որը չի սիրում պետականություն, չի սիրում անկախություն, այդ ժողովուրդը իր տեղը չունի այս արևի տակ, բայց այսօր իրոք այս վեհ տաճարի ներքո ես ինքս ոգեշնչված եմ եւ նաեւ ցանկանում եմ իմ ամեստ խոսքով ոգեշնչել մեր ժողովրդին։ Այո, սիրենք մեր անկախությունը այնպես, ինչպես սիրել են մեր նախնիները, պայքարենք մեր անկախության համար միաձույլ կերպով, ինչպես մեր նախնիները, վերանանք ներքին տարաձայնություններից, համախմբվենք, որպեսզի մեր արդեն 29-ամյա Հայոց պետականությունը ունենա լուսավոր ապագա։ Չկա պետականություն, չկա անկախություն, չկա նաև ժողովուրդ։ Այսօր սեպտեմբերի 21-ն է, մի խորհրդանշական օր, աշնանային գիշերահավասարի օրը, որի խորհրդի մեջ մտնում է մեր հեթանոսական ժամանակաշրջանի հավատալիքների և այսօրվա մեր անկախության տոնը, ասես թե այսօրվա մեջ մեկտեղվում են անցյալի և գալիքի հոգևոր մշակութային արժեքները և մարդու համար երկնային, այսպես ասած, տաճարը, տաճար, նշանակում է այդ ճար տվողը, ով է, Տերն է, երկնային Տերը, որը ճար է տալիս և ճարը, ուրեմն հույսն է, հավատն է, որ մենք կարիք ունենք այն էներգիային, որը որ մարդու համար միշտ եղել է որպես տիեզերական, այսպես ասած, գեր ուժի, գեր նպատակի հետ կապող նպատակների կատարման համար մի զորություն և հայ ժողովրդի համար Գառնիի տաճարը եղել ու մնում է այն սրբատեղին, որտեղ ոչ միայն, ասենք, հեթանոսական, կրակապաշտական հավատը, այլ նաև հետագայում քրիստոնյական հավատը մեկտեղվում են, որտեղ կրակը,
ջուրը, օդը, բոլոր տարերքները հնչեցնում են տիեզերական մեծ հավատի տարերքը։ Հպարտությամբ կարող եմ ասել, որ իմ թորնիկը, Արև Շատը իմ անվանակիցը, այսօր ծառայում է Հայոց բանակում, Արցախում, արդեն ստացել է մեդալներ և պատվոգրեր, հպարտությամբ պետք է ասեմ, որ մեր այսօրվա զորքը, մեր բանակը, մեր անկախ տարիների ամենամեծ նվաճումն է և մենք որևէ հաջողության չենք հասնի, եթե չունենանք այն ուժը, որը պետք է պաշտպանի մեր հայրենիքը։ Այսօր Հայաստանի Հանրապետության անկախության վերահռչակման տոնն է, օրն է։ Ես ասում եմ վերահռչակման, որովհետև մենք թե 18 թվին անցած տարի, թե մինչև այդ, եթե հազարամյակներով գնանք, մենք բազում անգամներ ունեցել ենք անկախություն ու դա ձեռք ենք բերել մեր ուժի, մեր միասնության շնորհիվ, մեր կամքի շնորհիվ և այս բառը իրենից նաև այս տոնը տոնելու կարևորությունը համարում եմ բառի իմաստը, նաև անկախություն բառի իմաստը նրանով եմ նշանավորում, որ երբ որ դու դրա հականիշն ես մտածում կախվածություն, դու այդ անկախության տոնը նշելով պետք է հիշես, որ դու ունեցել ես կախվածության շրջան ու որը պետք չի ունենալ, որովհետև անկախության մեջ դու կարողանաս ամեն ինչը անել այնպես, հնարավորություն կունենաս, կանես թե չէ դա քո շնորհքն է, բայց այնպես անել, որպեսզի այդ չկորցնես և հնարավորինս քո երկիրը, քո ազգը ազգային նպատակներով ու դեպի լույսը, դեպի արևը շարժվող իր մղումներով ապրի։ Հատուկ ցանկացել ենք այսօր այստեղ նշել Գառնուտ աճարում աղորդածուխտի հետ միասին, որովհետև մենք ցանկացանք, քանի որ աղորդածուխտը այսօր նշում է մեր նախնյաց փառաբանման հիշատակի օրը, որպես աշնանային գիշերահավասարի այս խորհրդանշական օրվան ընթացքում, որպեսզի նաև մեր նախնյաց միացնենք, մեզ և նախնյաց ոգեղեն ուժով կարողանանք փառաբանենք մեր երկրի անկախությունը։ Նախ հարգարժան իմ համար հարգարժան և մեր հարգարժան հայեր ջան, ես հետենց եմ ասում, որովհետև իմ համար հարգարժանը իր վաստակով ա նշանակում, իր ծագումով ա նշանակում։ Մեր տարածքը նես չի, որ տարբեր քաղաքակրթություններ են, միշտ էլ մենք ենք եղել, միշտ մենք ենք եղել, ուրիշ ոչ մեկ չի եղել ստեղ, մենք ինչի համար ենք ասում, տեսեք քանի անգամ կրկնեցինք, Արարիչը, Արարեց, Արիին, Արարատում, Արարատ աշխարհն ա, Արարատը սարը չի, սարը մասիսն ա կամ մաշուն ա, որ շատ ազգեր կան, մեր անունները աղավաղված իրանց լեզվով են ասում, Արարատին ուրարտու են ասում, Մասիսին մաշու են ասում, լավ է իրանց խնդիրն ա, հետո պատտվում ա այդ ինֆորմացիան մի քիչ աղավաղված ձևով գալիս ա մեզ, հետո մենք ասում ենք, ախպեր ջան, ախար ես մենք մեր պապերը ստեղ են եղել, մենք մեր էներգետիկայով, մեր գենետիկայով, մեր չգիտեմ այսօրվա էլ ամենայն մոդայիկ բառերով, մենք այդ ամեն ինչով զգում ենք մեր նախնիներին, զգում ենք մեր արմատները, մեր ծննդատունն ա այս, մեր տատմերն էլ մայրանահիտն ա ու մեզ բերողն էլ մայրանահիտն ա, մեր հերն էլ հայրարան ա, Արարիչն ա, ու որ մեր այդ ավերակներով կամ կանգուն տաճարներով կամ չգիտեմ մեր սարերի գագաթներով կամ մեր մարտի դաշտերով, երբ որ ման են գալի մարտիկները, ռազմիկները, զինվորները, հրամանատարները, ռեժիսորները, օպերատորները, կապչունի, էդի հերոսներն են, այսօրով որ Հայաստանում ապրում, ապրում է առաջի գծում, իր հայրենիքում, միակ խնդիրը ունի արդարության վերականգնում, ինքը պետի իր տարածքը բերի իր տեղը, մեզ ուրիշի հողերը պետք չի, բայց նաև պետք է ուժեղանանք, որ թույլ չտանք, որ մերը վերցնեն։ Նախ ամեն օրը պետք է մեր համար տոն լինի, ամեն օրը պետք է փառաբանենք Արեգակին, բարի լույս ասելով փառաբանում ենք, ամեն օր պետք է փառաբանենք Արեգակ ասելով, ես ամեն ինչը ոչ ձերքի նկատի ունեմ, մերը եւ Արեգակն ա եւ լուսինն ա եւ մնացած մոլորակներն են եւ հողն ա եւ ծառն ա եւ մենք ենք, մենք բնության մաս ենք, մենք բնության տերը չենք, մենք բնության զավակն ենք, պիտի վերականգնենք փառք հայ ռազմիկին ու փառք մեր զենքի ուժին։ Յարեհո, յարեհո։